Ողջույն, հարգելի ուղդիրներ։ Արժանի հիշատակ դեպքեր եւ դեմքեր Հայկինոյի պատմությունի շարքից այսօր ձեզ ենք ներկայացնում Ֆրունզե Դովլաթյանին։ Հետաքրքիր իմաստուն ու բովանդակալից ստեղծագործությունների հեղինակ է Ֆրունզե Դովլաթյանը, արդեն բոլորովին ոչ պատանի, բայց միշտ գեղեցկատես, արտիստիկ փայլով ու միշտ ռոմանտիկական ներշնչանքով։ Հենրիկ Մալյան։ Կինոռեժիսոր, սցենարիստ և դերասան, Խորհրդային Միության ժողովրդական արտիստ Ֆրունզե Դովլաթյանը ծնունդով Գավառից է, ծնվել է 1927 թվականի մայիսի 27-ին։ Հայրը և հորաքույրը սիրողական ներկայացումներ էին բեմադրում Գավառի թատրոնում։ Երբ Դովլաթյանների ընտանիքը տեղափոխվեց Երևան, Ֆրունզեն հաջողեց Մաքսիմ Գորկու անվան դպրոց։ 1941-ից 52 թվականներին նա հանդես է եկել Հայաստանի շրջանային թատրոններում և Գաբրիել Սունդոկյանի անվան թատրոնում աշխատել է որպես դերասան։ 1947 թվականին Ֆրունզե Դովլաթյանն ավարտել է Սունդոկյանի անվան թատրոնի ստուդիան։ 1943 թվականին սկսել է նկարահանվել ֆիլմերում։ 1959 թվականին ավարտել է համամիութենական կինոինստիտուտի ՎԳԿ-ի ռեժիսորական ֆակուլտետը Սերգեյ Գերասիմովի արվեստանոցը։ 1959-ից 64 թվականներին աշխատել է որպես ռեժիսոր վավերագրական ֆիլմերի կենտրոնական ստուդիայում, Գորկո անվան ստուդիայում, Մոսֆիլմում։ Մոսկովյան ստուդիաներում նկարահանել է «Ով է մեղավոր» 1958 թվական, Դիմա Գորինի կարիերան, Գորկո անվան ստուդիա 61 թվական, Առավոտյան գնացքներ, Մոսֆիլմ 1963 թվական ֆիլմերը։ 1967-ից 69 թվականներին եղել է Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության առաջին քարտուղարը, իսկ 1986 թվականից Արմեն ֆիլմի գեղարվեստական ղեկավարը։ Ֆրունզե Դովլաթյանը 1994-ից 97 թվականներին եղել է Հայաստանի Թեքեյան մշակութային միության նախագահը։ Գաբրիել Սունդոկյանի անվան թատրոնի բեմում 1950-ական թվականներին հանդես էին գալիս Վահրամ Փափազյանը, Հրաչյաներ Սիսյանը, Վաղարշ Վաղարշյանը, Ավետ Ավետիսյանը, Գուրգեն Ջանիբեկյանը, Դավիթ Մալյանը և ուրիշ երևելիներ։ Եվ նրանց կողքին իր Անդրանիկ քայլերն էր անում պատանի Ֆրունզիկը, որը Տեր Գրիգորյանի և Ղարագյոզյանի «Այս աստղերը մերն են» ներկայացման հերոսի Հայկի դերը հաջողությամբ կատարելու համար արժանացավ պետական մրցանակի։ 1944 թվականին նկարահանվում է Դավիթ Բեկ ֆիլմում, ապա և Անահիտում, ուր արդեն կատարում է հերոսի Վաչագանի դերը։ Հետո Մոսկվայի կինեմատոգրաֆիայի պետական ինստիտուտ, ռեժիսորական ֆակուլտետ, ինչպես ասացինք, բացառիկ համառություն դրսևորեց, հաղթահարելով բազմ դժվարություններ։ Ինստիտուտում աշակերտեց անվանի կինոբեմադրիչ, սոցիալիստական աշխատանքի հերոս, Խորհրդային Միության ժողովրդական արտիստ Սերգեյ Գերասիմովին, իսկ Գերասիմովը այն վարպետներից էր, ով միշտ հետևում էր իր սաների ճակատագրին, ամեն բան անում նրանց համար, որպեսզի ճիշտ դասավորեն իրենց կյանքը։ Դովլաթյանը 1963 թվականին հրավեր ստացավ բեմադրելու «Բարև եսեմ» ֆիլմը, որը դարձավ նոր էջ մեր ազգային կինոարվեստի տարեգրության մեջ։ Այս ֆիլմը մի կողմից հաստատեց բեկնազարենական ավանդները և մյուս կողմից ուղենշեց ժամանակակից առաջընթացի նոր ճանապարհներ։ Դովլաթյանը հեռացավ մոդա դարձած մելոդրամատիկ և սիրտ կեղեքող մանր-մունր պատումներից։ Ֆիլմում մարդկային ջերմ սիրով պատմվում է Մոսկվայում ֆիզիկա ուսանելու եկած Արտյոմի նույն հարությունի դժվարին ճակատագիրը։
Արտյոմը կորցնում է առաջին սերը, հողին է հանձնում հարազատ ընկերոջը, բայց չի կորցնում կյանքի նկատմամբ սերը և հոգու խորքում պահում հայրենիքին հարազատ ժողովրդին անմնացորդ ծառայելու նվիրական զգացումը։ Բարև ես եմ ֆիլմում, կար ոչ միայն հեղինակի հասարակական, այլև անձնական հույզերի ու մտքերի, անձնական կրքերի խտացված վերաշտադրությունը։ Ֆիլմում նկարահանվել են Արմեն Ջիգարխանյանը և Ֆրունզե Դովլաթյանը, ով էկրանից վերապատմում է իր ապրումների և հույզերի մասին։ Ջիգարխանյանից բացի ֆիլմում նկարահանվել են Բիկովը, Ֆատեևան, Ձերեխևան, Նովենցը և ուրիշներ։ Դովլաթյանը այն կինոբեմադրիչներից է, որոնց ստեղծագործությունը դպրոց է դառնում։ Նա իր ֆիլմերում միատեսակ ուժով ներկայացնում է և պատմական, և ժամանակակից թեման, և կարողանում է խոսել մարդկային բարդ փոխհարաբերությունների, մարդուն հուզող խնդիրների շորջ։ Ես ուրախ եմ, որ կինոդերասանի իմ կարիերան սկսվել է մեծ ճանաչման արժանացած «Բարև ես եմ» ֆիլմից։ Արմեն Ջիգարխանյան։ Գուրգեն Բորյանի «Նույն հարկի տակ» պիեսի հիման վրա Սարոյան եղբայրներ կինոնկարը Ֆրունզե Դովլաթյանը բեմադրեց դերասան Խորեն Աբրահամյանի և ռեժիսոր Արկադի Հայրապետյանի հետ։ Պատմահեղափոխական թեման այստեղ լուծված է նոր տեսանկյունով և կինոարվեստի թարմ հնարքներով։ Հետաքրքիր ու հոգեբանական պահերով հարուստ ֆիլմում բարձրարվեստ խաղով հանդես են եկել Գևորգ Խորեն Աբրահամյան, Հայկ Ֆրունզե Դովլաթյան զույգը։ Ընկնրենք հատված Սարոյան եղբայրներ կինոնկարից։ Հայկ, մարդ գլուխ նորներ էստեղից գնար։ Ջհանդամը երկիրն էլ, հողն էլ, պապերի գերեզմանն էլ։ Բա 5 միլիոն ժողովուրդ ունեն անգորը ցերեկով աչքերի տարած կողոպտեն, բռնաբար են ժողովուրդը, թողնեն մի բուռ։ Հա, հետո էլ բոլշևիկները, մենք ձեզ հաց ենք բերելու, եղբայրություն ենք բերելու։ Վասիլ Գևորգ, եթե բերում են, ինչու չասեն։ Հայկ, հաց կա չեն տալի ժողովրդին, ազատության հնարավորություն կա չի տրվում, բանակ կա չի հանվում թշնամու դեմ։ Այդ որտեղից են բերելու բոլշևիկները հաց, եղբայրություն, ազատություն։ Խաղաղություն լինի Գևորգ, ամեն ինչ լավ կլինի։ Ռուսաստանը գերմանացիներից խաղաղություն էր խնդրում, տվեցին գերմանացի խաղաղություն։ Պարտադրեցին Գևորգ, պարտադրեցին։ Այ, տեսնում ես, ասում ես պարտադրեցին։ Իսկ մենք կարող ենք թուրքերին պարտադրել մեր խաղաղությունը։ Կարող ենք, ինչու չեն կարող։ Հենց սարի ղամիշում են, դե գնա պարտադրի։ Ահա, այ կողքներս են, ռուսների օգնությամբ։ Օգնությամբ, էլի օգնությամբ, ճիշտ ես ասում Հայկ, ընկած աշխարից աշխար հզորներից հզորություն են կաղերսում։ Արդեն քանի տարի վիզ ծռելով։ Չէ Հայկ, մենք փոքր ժողովուրդ ենք, մենք ապրելու իրավունք չունենք։ Կառավարությանը լավ ես քննադատում։ Ինչ պիտի աներ կառավարությունը, որ չի արել։ Խելոք լիներ։ Այդ ո՞նց պիտի խելոք լիներ, որ չի։ Խելք ունենալու համար գլուխ է հարկավոր։ Արի, արի։ Լավ, ասենք ռուսական բանակը եկավ կարմիր դրոշով, ինձ ու Սուրմելյանին էլ կախեցին, հետո ինչ է լինելու։ Հա, ամենակարևորը քեզ ու Սուրմելյանին կախելն է։ Չէ Հայկ, կախելը կկախեն, քեզ էլ մեզ հետ, հետո ինչ է լինելու։ Չամի չենք ուտելու։ Ես լուրջ եմ խոսում Հայկ, մենք ոչ բարով ես ժողովրդի մտավորականն ու զինվորն ենք, հետո ինչ է լինելու։ Լսիր Գևորգ, դու իսկապես հիմար ես, ոչինչ չես տեսնում, ոչինչ չես լսում, կուրացել ես, խլացել ես, չես տեսնում ինչ գործ, որ բռնում ենք, թարս է դուրս գալիս։ Այն օր նայում էի քեզ, իրդս կտրտվում էր, կանգնած էիր պապի մոտ, մարդու բերանը չի բացում, ես ոնց եղավ, ես ոնց եղավ, պապը ոնց եղավ, տերտերը ոնց եղավ, ղարսը ոնց եղավ, սարի ղամիշը ոնց եղավ։ Չես տեսնում, որ այդքան պատահականություններ չեն կարող լինել։
Այ դու լավ ասացիր, ընկել ենք աշխարից աշխար մուրացկանի պես. Ծովից ծով Հայաստան. Վիլսոնը մեզ ծովից ծով Հայաստան տվող է. Նա մեզ է խափում, մենք էլ գալիս ենք ես խեր ժողովրդին ենք խափում. Մի լավ մտածիր, ամերիկացի զինվոր գկաք էստեղ եզամար կրեպկանի. Չես տեսնում, որ ես շարան-շարան կուսակցությունների մեջ բոլշևիկներն ամենաճիշտը դուրս եկան. Ես հայ եմ, Հայկ. Ոտքից մինչև գլուխ այեմ, բոլշևիկներն ինձ ինչ են տալու, ես ժողովրդին ինչ են տալու. Սպասիր, սպասիր, մեզ մի խոսիր, Գևորգ, ես էլ եմ հայ, ուժ են տալու, ուժ, որ զորաբի և վարուժանի նման մարդկանց գլուխը քարով չճարթեն. Երանիք ես, Հայկ, պապ չես սպանել, տեր-տեր չես սպանել, միտքդ էլ պարս-պարս, խիղճդ էլ շատ, հանգիստ. Ինչ պատահեց, Հայկ? Ոչինչ, մտածում եմ. Ես էլ եմ մտածում, Հայք, շատ եմ մտածում. Հա, մտածում եք, դու էլ ես մտածում, Սուր Մելյանն էլ է մտածում, քո հետ շաբաթը մեկ փոխվող պրեմիեր մինիստրներն էլ են մտածում, մտածում եք, ու ես խեր ժողովրդին քամուն տալիս. Դե ի՞նչ ես ասում, Հայք, ի՞նչ ես մտածում. Վերկաց. Սպասիր, Հայք, ի՞նչ ասեցիր. Վերկաց. Ֆրունզե Դովլաթյանի հաջորդ աշխատանքը Երևանյան օրերի քրոնիկա ֆիլմն էր։ Սցենարի հեղինակներ Բերջ Զեյթունցյան, Ֆրունզե Դովլաթյան, 1973 թվական։ Այն իրարամեր կարծիքների առիթ տվեց։ Այնուհետև Ֆրունզե Դովլաթյանը ձեռնմուխ եղավ Երկունք երկսերիանոց ֆիլմի նկարահանումներին 1978 թվական։ Գլխավոր հերոսը ճշմարիտ հեղափոխական Ալեքսանդր Միասնիկյանն է։ Առհասարակ խորհրդային կինոյի պատմահեղափոխական ֆիլմերի ֆոնդում արժանի տեղ ունի Երկունքը։ Ֆիլմի հաջողությունը նպաստեց Արմեն Զուրաբյանի կինոսցենարը, որն ուներ գրական որոշակի կշիռ ու արժեք։ Հեղինակը կարողացել էր ճիշտ որոշել անվանի հեղափոխականի կյանքի գլխավոր այն փուլերը, որոնք ներկայացնում էին Միասնիկյան մարդուն և Միասնիկյան հեղափոխականին։ Միասնիկյանին մարմնավորեց Խորեն Աբրահամյանը։ Ռիգայում տեղի ունեցած համամիութենական 10-րդ փառատոնում Երկունք ֆիլմում Խորեն Աբրահամյանին շնորվեց տղամարդու լավագույն դերակատարման համար մրցանակը։ Ունկնդրենք մի հատված Երկունք երկսերիանոց ֆիլմից։ Փողոցները երկար ու ծանրալի աշնան անձրևների նման, սպասիր, փողոցները դաժան անհրապույր չարկամ, որքան, ահա որ են հիմա։ Զեզանացում! Ձեր չի կարելի! Ինձ կարելի է! Ասնում չի կարելի! Ինչ կարելի է! Բարև ձեզ, դուք Միասնիկյանն եք! Ինչ ես ուրելու, նա ասում է թե մանդատ ունի! Ներկայացրեք! Թողեք! Բաց թողեք! Ես Շարենցն եմ, ամենամեծ հայ պոետը! Եթե չհաշվենք Թումանյանին և Տերյանին, իմի չի այլոց, ձեր մասին ես լսել եմ Տերյանից. Նա էլ ինձ տվեց կարդալու ձեր բանաստեղծությունների գիրքը։ Տերյանը հնաբույր է, նա չհասկացավ իր ժամանակը։ Նստեք, դրա փոխարեն հիմա ժամանակը հասկանալու համար պիտի հասկանալ Տերյանին։ Դուք նրան սիրում եք նրա քնքուշ տաղերը, բայց ինձ հետաքրում է ոչ թե պոեզիան, այլ քաղաքականությունը, դրա համար եկել եմ ձեզ մոտ։ Եվ ճիշտ եք արել։ Դուք այսօր ձեր պատրին կազմակերպված միտինգում ասացիք, որ արցունքի հովիտ Հայաստանը կդարձնենք վարդերի հովիտ։ Ինչպես? Հայաստանի լավագույն ներկայությունները գտնում են Հայաստանից դուրս, այդ թվում և ձեր բարեկամները, Մարտիրոս Սարյանը, Բանաստեղծուի Գուրգինյանը, նրանց բոլորին պետք է հավաքել։ Ուր է մեր ինտելիգենցիան? Առանց ինտելիգենցիայի մենք ոչինչ չենք ստեղծի։ Ես միայն մի հարց ունեմ, երեխաներ ունեք? Այո, աղջիկ։ Նրանք պիտի փոխադրվեն այստեղ, ձեր կինն ու աղջիկը։ Հայաստան պիտի գալ ու մնալ ընդմիշտ։ Իմ աղջիկն ու իմ մայրը այստեղ կլինեն մի ամսից։ Դա լավ է, այդ է, որ ուզում է իմանալ։ Դե, չեմ ուզում խանգարել, ձեր գործը շատ է, ես վաղը կայցել եմ, ունեմ մի շարք լուրջ առաջարկներ։ Վաղը ես մեկ լուրջ մեջ միացին, կսպասեմ դուզ ուշ երեկո են, շատ լավ, պայմանավորվեցինք։
տեսեմ։ Տեսյուն։ Տեսյուն, Սարգիս Սոգյանչ։ Տեսյուն, տեսյուն, տեսյուն։ Այդպես, եվ նա դուրս եկավ սալոն վագոնից։ Հետագա տարիներին Ֆրունզե Դովլաթյանը նկարահանեց «Ապրեցեք երկար» 1980 թվական, «Մենավոր ընկուզենի» ըստ Վարդգես Պետրոսյանի համանուն վեպի 1986 թվական, որոնցում արտահայտված են Դովլաթյան գեղագետի և Դովլաթյան քաղաքացու հստակ դիրքորոշումն ու վերաբերմունքը մեր կյանքի հանգուցային որոշ հիմնահարցերի նկատմամբ։ Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարներ, կազմեց և կարդաց Սարգիս Նաջարյանը, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող Մհեր Պետրոսյանը։